Կրպագուն էին այսօր, թե մարզադաշտում, թե մարզադաշտից դուրս, հեռուստացույցին հետևում, կարող եմ միայն շնորհակալություն հայտնել ու... Եվ դաշտում Հայաստանի դրոշները շատ են ծածանում, որ արդյունք դրանքի շատ են օգնում խաղալաշտում։ Ոմանք ընկերներս էին, ոմանք ծանոթներս, նույնիսկ ընտանիքիս անդամները, միայն ուրախություն է տեսնել այսպիսի խաղում հայկական դրոշը եւ մարավանդ հաղթանակած։ Եվ գոլի մասին անհավանական երեսի գնդակ ստացվեց։ Դե գոլը արդեն տեսակ, ինչ ասեմ։ Մտածված չէր, նույնիսկ այդտեղ չպետք լինեի, ուղղակի պետք է լինեի 16 մետրանց մատույցներում, բայց քանի որ դեղին քարտ ունեի, որոշեցին ռիսկի չգնալ եւ ուղարկեցին ինձ, որ դարպասապայի դեմը կանեմ։ Ու ամեն ինչ արագ ստացվեց, գնդակը եկավ, ուղղակի տեսա, որ գնդակը արդեն մոտ է, ոգևոտս բարձրացրեցի ու արվացեցի։ Մերսի։